Հարցս վերաբերում է իհարկե հանձնաժողովի ընտրությանը։ Ես կարծում եմ, որ շատերի համար էր այն անսպասելի, առնվազն, եթե կարելի է կհիմնավորեք ինչու հենց այս հանձնաժողովը եւ ինչպես եք պատկերացնում հետագա աշխատանքները հենց այս հանձնաժողովում եւ իհարկե տիկին Հովսեփյանի մասնակցության մասին, նկատի ունեմ թեկնածության մասին, ավելի շատ իրեն կտամ, բայց ձեզ ինձ հետաքրքրում է հանձնաժողովի ընտրության հիմնավորումը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հարցի համար, տիկին Բաթոյան։ Հաշվի առնելով աշխարհաքաղաքական իրադրությունները, Հայաստանի Հանրապետության առաջնահերթությունները, մեր խմբակցությունը որոշում է կայացրել ընտրելու այս հանձնաժողովը։ Հուսով եմ չեք ասի, եկեք ներողություն խնդրեք, որ ընտրել եք այս հանձնաժողովը։ Այսքանը։ Արձագանք։ Շնորհակալ եմ։ Այսինքն դուք համաձայն եք մեզ հետ, որ այսօր Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւ իշխող ուժը իր ուղղություններից մեկը, առաջնահերթություններից մեկը համարում է եվրաինտեգրումը եւ եվրոպական ընտանիքին ընտանիքի անդամ դառնալու ճանապարհն է ընտրել եւ այս մասով ուզում եք ունենալ ձեր ներդրումը, ճիշտ եմ հասկանում։ Տիկին Բաթոյան, մեր խմբակցությունը հստակ իր դիրքորոշումները ունի, չեմ կարող ասել, որ համաձայն է ձեզ հետ, բայց ես ինչպես նշեցի, մենք առաջնորդվում ենք հայամետ քաղաքականությամբ, հաշվի առնելով բացառապես Հայաստանի Հանրապետության շահերը։ Շնորհակալություն։ Վահագն Ալեքսանյան։ Շնորհակալություն, տիկին Մաթեոս։